ողջույն աշխարհի ամենաճիշտ եւ ամենաճաշակով հետեւորդներին։ Թանկագիններս, հույս ունեմ լավ եք։ Ինձ մոտ մի փոքր ստրեսային եւ լարված վիճակ է, երբ որ հաղթահարեմ այս փուլը եւ կարողանամ տակից հաղթած դուրս գալ, կամ նույնիսկ եւ աստված չանի պարտված, անպայման ձեզ հետ կգիստեմ, բայց այս պահին ցանկություն չունեմ խոսելու այդ թեմայի մասին եւ նոր հագուստներ էին նվեր ստացել, մեկն էլ ինձ սա է, հիմա ձեզ ցույց կտամ ավելի մանրամասն։ Որոշեցի ձեզ հետ կիսվել, համ քիչ կթեթևանանք, համ էլ ձեզ համար հետաքրքիր կլինի, պարտադիր չէ ինձ անպայման այսպես առօրյա ինչ-որ մի վլոգ լինի, որից հետո նաեւ համացանցով տեսա ուս շատ սրտս քաշեց, շոկոլադե պատ ելոկներ, ինքն ուզեցի չեք պատկերացնի, միասին կգնանք ու դակ պատրաստենք, թող լինի այսպես մինի հետաքրքիր, ոնց որ շփվում պահպանենք իրար հետ, այսպես զոք։ Սիրելի հետևորդներ, ինձ խենթացրել իր այս թուլության կողքերի այս ինչ են ասում սրանց գիփյուր, հա, թող կտորի մասնագետները գրեն սրանք ինչպես են կոչվում, մի խոսքով իր այս թափանցիկության համար ուղղակի խենթացա, դակից ինչպես տեսնում եք տոպ եմ հագել, սև տոպ եւ սև նեղ լասնակ, խոստովանեմ, որ այսպիսի հագուստները, որոնք թափանցիկ են, բայց ոչ վուլգար, ինձ համար միշտ վուլգար այլ է, բաց հագնվել լրիվ այլ է։ Մարդ կարող է հագնվել օրինակ լավ բաց դեկոլտեյով հագուստ, չգիտեմ, կարճ լիկ անգամ կարող է լինել, կարճ շրջազգեստ, կիսալ շրջազգեստ կամ շորտեր անգամ, բայց դա այնքան էսթետիկ նայվի, այնքան հաճելի նայվի, հատկապես երբ որ տվյալ մարդու մարմինը դա շատ աչքին գնող բաներ չունի, բայց մարդը կարող է հագնել փակ, ընդհանրեն երկար թևով, երկար ոտքով, բայց այնքան վուլգար, որ ուղղակի չգիտեմ, զվան։ Դրա համար ես այսպես այս թափանցիկության եւ այս էսթետիկության նրբության շորը շատ եմ սիրում, ու հատկապես երբ որ տակի հագուստը, չգիտեմ, դա կլինի այսպես տոպ, թե ներքնազգեստ, լինում է ուրիշ գույնի, չգիտեմ, ինձ դա շատ դուր է գալիս։ Հա, իմիջայլուց այս հագուստը, հագուստները, որոնք հիմա ձեզ ցույց կտամ, սկեսուրս են զուգարկել ԱՄՆ-ից եւ որոշեցի ձեզ հետ կիսվել։ Լավ, անցնենք առաջ։ Կեսուրս ինձ մի հատ ինքան հովես շուրտը ուղարկել, ինչպես նկարում պատկերված եմ, իր փափկությունը հրաշալի, կարճություն է շատ տեղին, ոչ շատ չափազանց կարճ, այսինքն նենց որ ծրանով հանգիստ կարող ես տանից դուրս գալ։ Շատ եմ սիրում, գժվում եմ, որ վիզը այսինքն բացված կունենում, ես փակ վզեր հագնում եմ, բայց բաց վիզը լրիվ մի ուրիշ տեսք է տալիս, որովհետև ես գիտակցում եմ, որ հավերժ չի մնալու մարմինը այսքան հարթ, ու հենց պարանոցը կնոջ այն հատվածներից է, որը ամենաշուտն է սկսում մատնել տարիքը, դրա համար անիդեռ հնարավորություն կա բացել դեկոլտեն, ոչ միայն վիզը, դեկոլտեն պետք է բացել, քանի դեռ էսթետիկ է նայվում, քանի որ ամեն ինչ իր տարիքն ունի, գալիս է մի պահ, որ ուղղակի այդ տարիքում էլ սիրուն չի լինում վիզ բացել, ոտիկներ բացել, ու նաև շատ-շատ եմ սիրում, որ ինքը թևերը այսենց է լինում, որովհետև այս տեսակ շուրջը հեծանի վարելիս շատ շատ հարմար է։ Մի հատ նայեք, թե ինչ սիրուն մայջկայում նվեր ստացել, բայց եկեք ես սա չալարեմ, հագնեմ ու դուք տեսեք։ Այսինքն սիրուն մայջկա, ինքը այսպես կարճլիկ է եւ իր այս կողքերը այնպես է կարված, որ տակից պետք է տոպը երևա, հետեւաբար ինձ թվում է սա շատ գեղեցիկ կլինի ըստիս նաեւ հենց այսպես մարմնագույն տոպով, չէ, ժագանակագույն կամ սպիտակ, սպիտակի հետ էլ շատ սիրուն կլինի, ուրեմն եթե սպիտակ լասինա լինի, շատ գեղեցիկ կլինի, բայց սևի հետ դե այդ կա ու կա։ Calvin Klein-ից մի հատ էլ մայջկա ունեմ, սայը էլ այսպես իմ սիրելի թևքերով, ու էլի այգի մասը կարճ լիկ, լավ, սա էլ չեմ հագնում, արդեն պարզ է ձեզ համար։ Մի հատ այսպես սովորական ամենօրյա մայջկա, ասենց մի քանի գույնի ունեմ, շատ պրակտիկա, շատ հարմար է տան մեջ այսպես արագ հագնելու։ Մուկ կապույտ է սա, բավականին երկար, տակի մասը լայն, վերևը վզի մասը այսպես ավելի լավ երկար բարակ խոսել փոխարեն հագնեմ մի հատ։
Ենում ձակուկ նա գալիս, ենում սրտիկ նա գալիս. Բայց մա դա պետքա ծույց տանք, գիտես տղեր պետքները։ Եա, ու ուզում էի նաև ձեզ ցույց տալ, այն դեռ չեմ փորձարկել, դրա համար չեմ օգտագործում, որ հիշում եք, ես ունեի բարձրախոս, բայց լարով, հիմա սրանք առանց լար են, սա ամրացվում է հեռախոսին, Type-C, ինչպես տեսնում եք, սա երկու հատ են, ամրացվում է արդեն հագուստին, ենթադրենք այսպես, կամ մեկ այլ կերպ, կամ օրինակ այսպես, Եվ արդեն այն հեռվից ավելի լավ վերցնում է ձայնը, բայց արդեն հասցրել եմ հասկանալ, որ իմ նախորդի վուրակը լրիվ այլ էր, քանի որ այն պրոֆեսիոնալ էր, սա ավելի շատ սիրողական է, այսպես հեռախոսների համար, լարը մի Դե եկեք այժմ տեղափոխվենք խոհանոց ու պատրաստենք մեր ելակներ, ըտ վայելենք, որտեղ սրտը ահավորվում է։ Ես այստեղ ելակը նախապես լվացել եմ, լավ չորացրել եմ և ուղարկել էի սառցախցիկ, մոտ մեկ ժամի չափով մնացել է սառցախցիկում, որպեսզի հեշտ լինի այն կառավարելը և օգտագործելը։ Մեզ անհրաժեշտ է նաև երկու շոկոլադե սալիկ կաթնային են սրանք, քան որ ես առանձնապես զարդարելուց չեմ փայլում վերցնել այսպիսի գնդիկներ, որ ինձ հեշտ լինի, վերցրել են նաև այսպիսի փայտիկներ, որոնք սակայն այդքան էլ չկարողացա լավ օգտագործել, միգուցե մարդիկ, ովքեր պրոֆեսիոնալ են արդեն այս գործում, ելակները շոկոլադա պատելու, իրենց համար ավելի հեշտ է, բայց ես դժվարացա, շոկոլադները դրեցի, որպեսզի հալվի, Այդ ընթացքում մինչ կհալվեմ, փայտիկները այսպես անցկացրեցի ելակների մեջ։ Շոկոլադը հալված լցրեցի հարմար տարայի մեջ, որպեսզի հեշտ լինի ելակները ընկղմել շոկոլադի մեջ։ Եվ այստեղ, երբ արդեն սկսեցի փայտիկով ելակները թաթախել մեջը, հասկացա, որ շոկոլադը շատ պինդ է և չեմ կարողանում փայտիկով պտտել, ուստի ստացվեց, որ փայտիկները անիմաստ դարձան, միգուցե ինչ-որ մեկը կարող է դա լավանել, ամեն դեպքում ես չկարողացա անել, և որոշեցի շարունակությունն արդեն անել առանց փայտիկի պարզապես ձեռքերի միջոցով։ Եվ իմ այս չնաշխարիկներին ուղարկեցի սառնարան մեկ ժամի չափով։ Անդրանիկը ծիծաղում, որ ես մասը սենց շոկոլադ է եկել հավաքվել այս ետևի մասում, բայց դասում դե լավ դե առաջին անգամվա համար հիմա, բայց համար շատ համեղ էր, կերավ ու գովեց, Perfect! Ուս դուրս էի գալում, սիրետ է որդներ, աժրտան է պատրաստել ուտել, շատ շատ համը վայաղել, շատ, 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 ես երկրոշտ է պարտատիր պետքա վայելել սուրջով, ես էլ եմ սուրջը, դրել եմ ինձ սուրջ պարիզյան, դե սիրելի հետ է որդներ, այժմ ես վայելեմ իմ պատրաստած ելակով, սուրջը դժվար չի դուք էլ պատրաստեք, տեսեք թե ինչքան համեղ է, Նաև կսպասեմ ձեր լուսանկարներին, վստահեմ ինձանից ավելի գեղեցիկ կարողանաք զարդարել, կսպասեմ ձեր նկարներին, ինստագրամում, վեսբուկում, եթե պատրաստեք ուղարկեք ինձ տեսնեմ, թանկագիններես, նաև ուզում էի ձեզին բան ասել, այսպես ասաց կիսվել ձեզին ուրախությամբ, ու հպարտությամբ, եղբայրներից ես մեկը կամոն, հանձնեց իր արդեն ավարտական քնությունը և ավարտեց համալսարանը,
հրաշալի քնություն է հանձնել, ավարտական նվագել է, այդ նվագածը չունենք նկարած, բայց ղեկավարել է որպես դիրիժոր, խումբը ղեկավարել է, դա ունենք նկարած, ինչպես նաև մենք ունենք մի այսպիսի ավանդույթ, ամեն տարի մեկը ընտրվում և պարգևատրվում է որպես ամբողջ ուսման ընթացքում բարձր առաջադիմություն ցուցաբերած և ամենակարևոր օրինակելի վարքի տեր մարդ։ 2016 թվականին ես արժանացա այդ պատվին որպես օրինակելի վարքի տեր և բարձր առաջադիմություն ցուցաբերած ուսանողուհի, ու մի այլ կարգի հաճելի էր տեսնել, որ 2023 թվականին արդեն տարիներ անց նույն համալսարանում լավագույն ուսանողի կոչման, բարձր առաջադիմություն ցուցաբերած ուսանողի կոչման արժանանում է ոչ ավել, ոչ պակաս իմ հարազատ եղբայրը, ասենք ինչի ուրիշը չէ, հենց իմ եղբայրը, դա ինձ համար իսկապես մեծ հպարտություն է, մեծ ամենություն, մի կարծեք, հա, ես ձեզ այժմ ասում եմ ցտեսություն, իսկ դուք կարող եք դնում եմ այս ամենավերջում մի փոքրիկ հատված, որպեսզի չսանձրանաք, դիտեք թե ինչպես է եղբայրս որպես դիրիժոր ղեկավարում խումբը և հանձնում իր քնությունը։ Այսքանը սիրելի հետևորդներ, իսկ դուք եղեք առողջ և ամենակարևորը երջանիկ։ Պակապակա։Մարիամ ջան։